Ողջույն, սիրելի հեռուստադիտող։ Դիտեցիք զտման փուլը։ Տեսաք, թե ինչպես ելույթ ունեցան մեր մասնակիցները եւ ովքեր էին այն հաջողակները, ովքեր կարողացան անցնել հաջորդ փուլ։ Արդյունքները մենք դեռ կհասցնենք միասին քննարկել, իսկ հիմա առաջարկում եմ տեսնել, թե ինչ էր կատարվում Շանթում կադրից դուրս։ Մեր նախագծի հովանավորն է Royal Armenia ընկերությունը իր սուրճերով և սրճային ըմպելիքների անընդհատ թարմացվող տեսականիով շուրջ 30 տարի հայկական շուկայում։ Ես շատ ուրախ եմ, շատ լավ եմ տրամադրված։ Մենք մի օրում լավ պատրաստվել ենք։ Հասցրել եմ պատրաստվեմ, մազերս սանրեմ, ամեն ինչ անեմ։ Վերաբզեց։ Այսինքն բարև ձեզ։ Տրամադրվածությունը շատ լավ է, գրաբարով հակառակ եմ խոսելու։ Դե քեզ հաջողություն։ Լակահրոնս մեծ 10։ Մարտական ու աշխուժ տրամադրությունն եմ։ Ինչքան հնարավոր է դրական սպասելիքներով ու հանգիստ էմոցիաներ ունեմ այս պահին։ Բացի դհոլից ուրիշ գործիք տեսնելու ենք այսօր։ Իհարկե, ջեմբե, դափ ու դհոլն էլ կտեսնեք։ Հասցրել եմ պարապեմ նոտաների երգի բառերի վրա։ Իսկ ես հասցրել եմ ամեն ինչ անել, որպեսզի երգը ինձ մոտ շատ լավ ստացվի, իմ պարծեն։ Իսկ ես երկու կտոր մեղր եմ կերել, որպեսզի ձայնարարներս ուժեղանան։ Ու ինձ թվում է, որ կանցնենք։ Բավականին լավ եմ տրամադրված, այսօրվա երգը լինելու է հեղինակային երգ և լինելու է պրեմիերա, լսվելու է առաջին անգամ, ուրախ կլինեմ, որ հավանեք։ Ինչպես տեսաք, մեր մասնակիցներն արդեն պատրաստ են։ Վերջին փորձերն ու շտկումներն արդեն արել են ու անհամբերությամբ սպասում են իրենց ելույթներին։ Ի դեպ նշեմ, որ մեր բոլոր մասնակիցների վարսահարդարումն ու դիմահարդարումը ապահովում է ոճաբան, կոլորիստ, վարսահարդար Լուսինե Գասպարյանի թիմը։ Դե ինչ, շատ չեմ սպասեցնի ձեզ, առաջարկում եմ սկսել։ Կսփոփեմ կարոտը իմ սրտի։ Շատ լավ մթնոլորտն է, սա ժյուրիները ինձ ծափ տվեցին։ Հայաստան։ HVH Travel-ը տարիներ շարունակ կանգնած է Շանթ հեռուստաընկերության միջազգային նախագծերի կողքին։ Համահայկական շրջագայությունների ընթացքում HVH Travel-ը հնարավորություն է տալիս հայ տաղանդավոր երիտասարդներին ներկայանալ ամերիկահայ համայնքին, ամրապնդելով Սփյուռք-Հայաստան կապը և ստեղծելով անմոռանալի հիշողություններ յուրաքանչյուր մասնակցի համար։ HVH Travel, երբ ճանապարհորդությունը միավորում է ընտանիքը և ընկերներին։ Շատ լավ էր, ես ինձ զգում էի շատ լավ, մենք ինձ թվում էր, թե մենք անցել էինք, որտեվ բոլոր հանդիսատեսները, ժյուրիները ծափ էին տալի ու ժյուրիները նաև մեզի ոնց որ սենց աչքով ասեցին, ոնց որ թե մենք անցել ենք, ինձ թվում է, մենք անցած կլինենք ու ինձ շատ լավ եմ զգում։ Իրականում ամեն ինչ շատ լավ էր, բայց դե իհարկե էլի տեղ ունենք լավացնելու։ Մթնոլորտը շատ լարված էր, ամեն ինչ շատ լավ էր։ Իսկ քո կարծիքով անցնելու ես ֆիլտրացիայի փուլը։ Իմ կարծիքով, այո, երևի։ Santa Lucia, Santa Lucia. Սկսեք ձեր օրը թեթև ու թարմ սննդով։ Միլկինն առաջարկում է միշտ թարմ կաթնամթերք, որը պատրաստված է բացառապես բնական կաթից։ Համեղի և օգտակարի համադրություն՝ կաթ, մածուն, թթվասեր, հատիկավոր կաթնաշոր։ Իսկ յոգուրտները կզարմացնեն ձեզ իրենց նուրբ համով, քանի որ հարուստ են թարմ մրգերի և հատապտուղների ախորժելի միքսերով։ Սպիտակուցների լավագույն աղբյուրը ձեր սեղանին։ Կատարյալ ու սննդարար կաթնամթերք ձեր և ձեր փոքրիկների համար։ Միլկին, առողջ ընտրություն, առողջ օրվա համար։ Ամենալավ աղջիկն ես դու, տարել ես, փորձրել ես սիրտս ու չեմ ուզում մտածել ոչ մի վայրկյան։ Կարծում եմ չհավանեցին ելույթը, երգը ամեն դեպքում դուրս կգա և կուզենամ, որ հանրությունը գնահատականը տա իր։ Պրոյեկտից ինձ հետ տանում եմ, լավ մարդկանց հետ մնացած շփում եմ։ Իրականում ոնց կուլիսների ետևից մինչև սկսել է, ոնց հանգիստ կայ, այնպես հանգիստ մնացել եմ։ Նենց խառնված չեմ իրար, ամենայն դեպս շատ հանգիստ եմ տանում։ If you fall, then I'll just let this go. I'd say run, run, oh, run. Come to your end, end, to your Можно мне один шанс? Երևան Մոբայլը Հայաստանում տեխնիկայի խանութների վստահելի և ժամանակակից ցանց է։ Տարիներ շարունակ ներկայացնում է նորագույն սմարթֆոններ, գադջեթներ և աքսեսուարներ, ապահովում է բարձրակարգ սպասարկում, պաշտոնական երաշխիք և շահավետ ապառիկ պայմաններ։ Երևան Մոբայլի մասնաճյուղերը հասանելի են ոչ միայն Երևանում, այլ նաև Գյումրիում և Վանաձորում։ Գործում է առաքում դեպի Հայաստանի ցանկացած կետ։ Երևան Մոբայլ, ձեր թվային աշխարհի ուղեկիցը։ Андрей, вы проверили эту карту? Раз, два, три. Исчезла черви. Знаете, где это сердце находится? Виктория, дайте, пожалуйста, ваше сердце. Вот, из душ. Да, вот так вот. Вот, и накройте ладошкой. Накройте ладошкой. Раз, два, три. Обратно появилась. Я выступил, я считаю, отлично, хорошо. То есть не было ошибок, уверенно. Насчет жюри я не... Ну, по их реакции вроде им понравилось. Ձեռնոցն եք կորցրել։ Որտեղ ա կորել։ There goes my heart beating, 'cause you are the reason my heart keeps bleeding, and I need you now to see that you are the reason. Մեր գործընկերն է աշխարհահռչակ Դամաթվին բրենդը, որը նախագծի ժյուրիին տրամադրել է տղամարդու հարմարավետ կոստյումներ։ Կրեք Դամաթվին, եղեք տարբերվող, նորաոճ և ինքնավստահ։ Հասցե՝ Երևան Մոլ և Դալմա Գարդեն Մոլ։ And now the end is near. Ճիշտն ասեմ, ես այսենց երևի մի 12 տարեկան եմ վերջին անգամ սենց սիրտս սենց թռնում էր մեջս ես։ Իսկ ըստ ձեզ անցնելու եք։ Չգիտեմ։ Լավ երգեց։ Լավ է երգել։ Հա, մերսի։ Լսել եք, բայց դուք։ Հա, ասում եմ լավ է։ Դե որ ինքը ասում է լավ է, ուրեմն լրիվ լավ է։ And did it my way. They be going off, going off in the front row. They be pretty girls, but you know they stay blunt. The way you wanna get to me, you gotta get past my front row. Ամբողջ ընթացքում մենք ներառել ենք այս պարին ամենաշատ էներգիան, որը որ կարող ենք տալ։ Մեր էներգիան հիանալի էր ինձ թվում էր։ Դե ինչ, ելույթներն արդեն ավարտված են և հիմա եկել է ամենալարված պահը։ Տեսնելու ենք, թե ովքեր են այն հաջողակները, ովքեր մնալու են նախագծում։ Ռուբեն, երկու քայլ առաջ։ դու նախագծում ես։ Ես вообще չէի սպասում, ճիշտն ասած, ես չգիտեի, որ ինձ կընտրեն։ Հենց ուրախացել էի, եթե թողեն դες թռվոր այ ուրախությունից։ Ով երկրորդ հնարավորությունը ճիշտ օգտագործեց։ Խոսքը ձերն է։ Իլյոնան։ Իլյոնա։ Դու նախագծում ես։ Շատ լավ էի ես ինձ զգում։ Շատ լավ զգացողություններ ունեցա, որ ինձ գովեցին։ Վահագն, դուք անցնում եք հաջորդ փուլ։ Համեցեք։ Դուք հաջորդ փուլում եք։ Եթե մտածում եք էլեկտրոմոբիլ գնելու մասին կամ փնտրում եք վստահելի սերվիս եւ օրիգինալ ավտոպայստամասեր, L-Drive Holding-ն առաջարկում է ամբողջական եւ համակարգային լուծումներ մեկ վայրում։ Փորձ, պատասխանատվություն եւ նորագույն տեխնոլոգիաներ։ L-Drive Holding-ի շնորհիվ ձեր ընտրությունը կլինի վստահ ու ժամանակակից։ Եվ այդ հաղթանակը Շոն է տտի։ Очень круто. Ничего не понятно, но очень круто. Пойду учить армянский после этого. Зрителям скажу верить в себя. Если даже что-то не получится, получится в следующий раз и никогда не сдаваться. Եվ վերջապես ես ունեմ Անուշ անունով սիրուն Անուշիկ աղջնակ։ Չեմ կարող։ Իրականում չեմ կարող բացատրեմ ինչ էմոցիաներ էր, համարյա հուզմունքս այն նվագելու ժամանակ այդքան вообще չեմ հուզվել նվագելու ժամանակ, ինչքան անունը լսելուց։ Հաջորդ փուլ անցնում է երգչախումբը։ Չենք պատկերացնի, որ մեր անունը կանչի։ Ով է ամենաուրախը։ Այստեղ այդ լարվածությունը, ինչ որ մենք ենք ապրում, անկեղծ խոսք չենք կարա փոխանցենք էկրաններից այն կողմ։ Դու անցնում ես հաջորդ փուլ։ Նարեկ։ Անկեղծ 50-50 էր, չէի սպասում, որովհետև մի քիչ առողջական խնդիր մտածեցի այդ խանգարում ա, կարա նաև հետո Սուզանան կոճակը մտածեցի, որ նաև կարա լինի ոչ, բայց վերջնական արդյունքը Զիրոյանի, չգիտեմ, այս պահին հուզված եմ մի փոքր։ Ես էլ եմ շատ ուրախ մեր բոլոր անցած մասնակիցների համար եւ վստահ եմ նրանք լավագույնս կօգտագործեն իրենց ընձեռնված երկրորդ հնարավորությունը եւ դեռ կզարմացնեն մեզ։ Իսկ հիմա առաջարկում եմ վերհիշել մեր բոլոր մասնակիցներին, ովքեր անցել են դիտումների փուլը եւ պատրաստվում են մեկ քառորդ եզրափակչին։ Գիտեք, որ Հայաստանի ամենամեծ պահպակը նաև հեքիաթներ է կարողանում պատմել։ Ինչպես, ասեմ, Pinkberry դոպինգի յուրաքանչյուր տուփի վրա ձեզ սպասում է մի նոր հեքիաթ, իսկ ներսում մեծ ու սառը երջանկություն։ Ի դեպ, արդեն կարող եք վայելել դոպինգի ելակով և կարամելով համեղագույն պահպակները։ Ահա այն բոլոր մասնակիցները, ովքեր զարմացրել են մեր ժյուրիի անդամներին։ Նրանց մենք կտեսնենք հաջորդ փուլում, այնպես որ կարելի ասել, որ ամեն ինչ դեռ առջևում է, ամենահետաքրքիրը դեռ առջևում է։ Իսկ դուք հետևեք մեր թողարկումներին յուրաքանչյուր հինգշաբթի օրերին ժամը 21:30-ին Շանթի եթերում։ Հա, ի դեպ, եթե կցանկանաք նախագծի թողարկումները տեսնել եթերից մի փոքր ավելի շուտ, ապա ամեն ինչ շատ պարզ է և հեշտ։ Ներբեռնում եք Շան Digital TV հավելվածն ու բաժանորդագրվում եք։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ։